Գրողը չպետ է արդարացնի պետության հույսերը, մեջբերելով Իռլանդացի գրող Բրենդան Բիենի խոսքերը, Հայաստանի գրողների միության Լոռումարզային բաժամունքի նախագահ Մանվել Միկոյանը շնորհավորեց գրչընկերների գրողների միջազգային օրը։ Պետական հովանավորչության բացակայության պատճառով, ինչպես բոլոր բաժամունքներում, այնպես էլ Վանաձորի գրողների միությունում առկային խնդիրներ։ Խորհրդային շրջանում գրողը կարող էր գիրք հրատարակել և տևական ժամանակով ապահովել իր արժանապատիվ կեցությունը։ Նույն ասել կամ ակնկալել այսօր ուղղակի անհնար է։ Պետական մոտեցում է հարկավոր, պետական մոտեցում է հարկավոր այն առումով, որ մեր պետությունից ավելի քիչ զարգացած երկրներ կան, որտեղ և թարգմանական գրականությունն է ավելի շատ, և իրազեկման հարցերն են լուծված, բայց կարծես մեր երկրում մշակույթ, արվեստ ասելով համերգներն ի նկատի ունեն, գրականությունը մի կողմ է մղված, ոչ մեկը չի պատկերացնում, որ որևէ երկրում բռնցքամարտիկի անունով փողոց չեն կոչում, բռնցքամարտիկի անունով դպրոցը, այլ գրողներով է սկսվում, գրականությամբ է սկսվում, բայց քիչ ուշադրություն է դարձվում, իսկ միայն տեղական լրատվամիջոցներով ճանաչելի դարձնելը քիչ է, տեղական լրատվամիջոցները շնորհակալ են, որ տեղում մեր մարզում, մեր քաղաքում ճանաչում են մեր գրողներին։ Հայաստանում հատուկենտ գրողներ կարող են լինել, ովքեր ապահովված են և իրենք ապրում են միայն գրելով, այսինքն ոչ թե գրելով են ապրում, հնարավորություն ունեն չաշխատելու։ Իսկ առաջ այդպես չէր, մի գիրք հրատարակելու դեպքում խորհրդային տարիներին գրողը կարող է շատ լավ ապրել 4-5 տարի ընտանիքը պահել, մինչև հրատարակել հաջորդ գիրքը։ Հիմա այդպես չի։ Մանվել Միկոյանը ցավով նշեց, որ տարբեր պատճառներով հայ գրողները քիչ են մասնակցում հռչակավոր գրական մրցույթներին, որից նվազում է նաև նրանց ճանաչում ձեռք բերելու և հանրության կողմից սիրվելու հնարավորությունը։ Մեր գրողները մասնակցում են միջազգային պոեզիայի փառատոների բան, բայց դա էլ գիտեք ինչ, ով հնարավորություննի գնում մասնակցում է, դա էլ չեն կարող չափանիշ համարել։ Առայժմ 3 գրքի հեղինակ եմ, չգիտեմ հետո կլինեմ, չեմ լինի Աստծո կամքով, 3 թարգմանական ժողովածուի հեղինակ եմ։ Ես մրցանակների համար չեմ գրում կամ թարգմանում, ես մրցանակ չեմ ստացել և մրցանակների ակնկալիք էլ չունեմ, որովհետև ես ինձ համարում եմ շարքային գրականության մշակ։ Եվ մի բան էլ ասեմ, Բուլատ Օկուջյանը շատ հետաքրքիր բան է ասում, թող բոլոր նրանք, ովքեր իրենց համարում են, չգիտեմ, մեծ, տաղանդավոր, խոստումնալից, հատկապես շատ երիտասարդներ, թող հիշեն Օկուջյավայի այս խոսքերը, ասում են, երբ ինքս ինձ հանճարեղ եմ թվում, ես գնում եմ խոհանոց և սկսում եմ ամանները լվանալ։ Այս տարի գրողների միության անդամների թիվը նվազել է։ Անցած տարվա ընթացքում մեր գրողների միության անդամներից 3 հոգի վախճանվել են, անցած տարվա ընթացքում վախճանվել են բանաստեղծ Ռազմիկ Պողոսյանը, արձակագիր Ֆելիքս Շաքարյանը Ալավերդուց և նույնպես բանաստեղծ պատմաբան Գևորգ Չատինյանը, այսինքն 3-ով մեր գրողների միության անդամների և մեր բաժանմունքի անդամների քանակը քիչացել է անցած տարի, այս տարի համալրում կլինի։ Գրականությունը ուժեղ է, եթե բռունցքված է քննադատական մտքի գրականության գիտակների հետ։ Այսօր ունենք ժամանակակից արձակ, սակայն չունենք գրաքննադատություն։ Գրաքննադատության բացակայության պատճառով չէ արդյոք, որ օրորի աճում է գրեհիկ լեզվով ստեղծագործող իրենց բանաստեղծ հռչակածների թիվը։ Բանաստեղծուհի Լենա Անթարանյանը նշեց, որ գրաքննադատության բացակայությունը ունեցավ իր բացասական հետևանքը։ Խոսքն իհարկե առողջ քննադատության մասին է։ Լույսի ճառագայթները թող շատ լինեն, իսկ գրաքննադատը մտածի, այո, ինչու՞ չէ, մտածի այն մասին, որ ձեր ասած գրեհկաբանությունը, որ բառն անգամ տհաճ է, ականջիդ էլ չի նստում, չդառնա սովորական բան, նրանց թվում է, թե ինչ-որ այլասերված մի երկու նախադասություն իրար հետևից գրում են ու անունը դնում սպիտակ բանաստեղ, այդպիսի բան գոյություն չունի, իմ կարծիքով, ես չեմ ուզում անուններ տամ։ Վանաձորի գրողների միության բաժանմունքում ավակ և կրտսերստրայինդի բանաստեղծները, արձակագիրները կարողանում են հաշ թամերաշ միմյանց կողքի ստեղծագործել։ Ես իմ ասով ասեմ, ես սիրում եմ բոլորին, ինձ համար տարեց ստեղծագործող չկա, ինձ համար միջին սերունդ չկա, ինձ համար երիտասարդ չկա, ինձ համար բոլորը երիտասարդ են։ Հայաստանյան բաժանմունքներից երևի ամենահամերաշխը մեր բաժանմունքն է,
համախմբվածությունը, համերաշխությունը բարձր մակարդակի վրա է։ Այսօրվա երիտասարդը, երիտասարդ ստեղծագործողը մեծ հնարավորություն ունի ոչ միայն ավագ սերնդի ներկայացուցիչների հետ շփվելու, այլ նաև լավագույն ստեղծագործությունները հրատարակելու գոնե Լոռու մարզում հրատարակվող թերթերում ու պարբերականներում, մասնավորապես երկունք պարբերականը մեծ լայն հնարավորություններ են ձեռնել այսօրվա երիտասարդներին, և եթե մենք վերցնենք ցանկացած համար, կարծում եմ չի լինի այդպիսի մի համար, որտեղ գոնե մի երիտասարդի ներկայացրած չլինեն։ Ինչ վերաբերում է գրական թերթերին, բանաստեղծ Հրայր Հակոբյանը նշեց. Կարծում եմ ստեղծագործողներն ավելի քիչ են, քան այսօրվա գրական թերթերը, համսագրերը և պարբերականները, և եթե իսկապես լինեն լուրջ ստեղծագործություններ, կարծում եմ, որ չտպագրվելու խնդիր չի լինի։ Ինտերնետային կայքերը լեցուն են գրեհիկ ընթերցողին ոչինչ չհրամցնող բանաստեղծություններով։ Ընթերցողը կարոտ է ազնիվ ու մասնագիտական խոսքի։ Լենա Անթարանյանի մտահոգությունը կիսեց բանաստեղծուհի Ռուզան Հովասլափյանը։ Գրեհեկագրությունը նոր երևույթ չէ, այն միշտ էլ ուղեկցել է մեծ գրականությանը։ Պարզապես հիմա այն հրապարականելու ավելի լայն հնարավորություններ կան, ինչպես ասենք սոցցանցերը, ինտերնետը, բայց դա չի խանգարում մեծ գրականության հարատևության։ Հեղինակ եմ մեկ գրքի, այս տարի լույս կնցա եմ երկրորդ գիրքս։ Մանկությունս անց եմ կացրել Թբիլիսիում, այնտեղ եմ մեծացել, դպրոց գնացել, ավարտել, հետագայում ուսումը շարունակել եմ արդեն հայրենիքում, Վանաձոր քաղաքում։ Ստեղծագործել սկսել եմ 5 տարեկանից և առաջին բանաստեղծությունս գրի առել մայրս։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր գործիչ դրամատուրգ երգիծաբան Սամվել Խալաթյանը նկատեց, որ քաղաքում տոնի կապակցության առանձնակի աշխուժություն չի նկատվում։ Ուզում եմ շնորհավորել բոլոր իմ գրչախպաներին և գրչակից քույրերին այս տոնի առիթով։ Շատ ուրախ եմ, որ գրողներս էլ օր ունենք, այն էլ համաշխարհային։ Մնում է, որ մենք կարողանանք այնպես գրել, որ դառնանք համաշխարհային։ Գրողներն իրար զանգում են, շնորհավորում են, գրողների բարեկամները շնորհավորում են, այդքանով ավարտում է։ Եթե չլինեն էլ զանգվածային լրատվական միջոցները, կոնկրետ դեպքում օրինակ դուք, այդ մասին երևի հիշողը չի լինի։ Հերմինե Այվազյան, Արմեն Շաբազյան, Լոռի հեռուստաընկերություն։